Պարոն Ալեքսյան, ասացիք, որ պարոն Ղազինյանին հարցեր ունեիք տալու, որի հնարավորություն չստացաք։ Ինչ հարցերի մասին է, քանի որ 3 անգամ այս նիստը եղել է, 3 անգամ հնարավորություն ունեցել եք հարցեր տալու։ Ինչ նոր հարց են առաջացել։ Բնականաբար հարցերը շատ էին պարոն Ղազինյանին ուղղվելիք, այդ թվում նաև մի կներեք էլի Տիկին Բադոյան, այստեղ հարցերը շատ էին, իհարկե կարելի է միացրել։ Հարցերը շատ էին պարոն Ղազինյանին, բայց դրանց մեջ առաջնայինն էր օրինակ Միեդի 3 կայացրած վճիռը, որը հստակորեն առնչվում է Հայաստան Դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանին մարտի 1-ի գործով։ Բնականաբար այստեղ պարոն Ղազինյանը, ինչպես մեր գործընկեր Արփի Դավոյանը նշեց, շատ հետաքրքիր մանրամասներ կարող էր մեզ ներկայացնել որպես իրավաբան, այլ չենք խոսում մի շարք այլ հանգամանքների մասին, ինչպիսիք են օրինակ Հայաստան Դաշինքի կողմից այսպես հորջորջված պարգևավճարներից հրաժարումը եւ այլն, այնինչ նրանք դրանցից փաստացի չեն հրաժարվել, ինչպես բոլորս տեսանք, ու այդպես շարունակ։ Մի շարք հարցեր կային պարոն Ղազինյանին, որոնք փաստացի մնացին անպատասխան, կարծում եմ նրա վախի պատճառով, որովհետեւ ինքը ամեն օր գալով ու նիստերի դալիջ ներկայանալով ամեն օր մի եզակի ու նորովի վախ է ապրում, կարելի է ասել։ Պարոն Ալեքսյան, բայց պարոն Ղազինյանը նշում է, որ ինքը անդիմադիր եղել նաև նախորդ իշխանությունների ժամանակ, նաև հարցեր առաջադրել, այնպես չի, որ ինքը պաշտպանել է նախորդ իշխանություններին ամբողջությամբ, ինքը իր դժգոհությունը միշտ արտահայտել է։ Այս իմաստով ինչ հարցեր կան կապված պարոն Քոչարյանի հետ։ Տեսեք, պարոն Ղազինյանը ի դեպ շատ հետաքրքիր իր հարցազրույցներից մեկը հանձնաժողովի նիստում, կարծեմ հենց շատ լավ քննարկել ենք այդ հարցազրույցը, երբ նայում ես 2018 թե 19 թվականի տրված առաջին ԵՄ-ին, այնտեղ պարոն Ղազինյանը այնպիսի հետաքրքիր ու կարևոր մտքեր է արտահայտում, որոնց հետ չհամաձայնելը կարելի է ասել դժվար է։ Այնտեղ մեղադրում է Ռոբերտ Քոչարյանին Ղարաբաղը բանակցություններից դուրս թողնելու համար, այսինքն այսպես կարելի ասել գովում է նույնիսկ Նիկոլ Փաշինյանի բանակցություններին մոտենալու ոճը եւ այլն։ Այդ առումով, եթե մեզ ներկայացված Արթուր Ղազինյանը լիներ այն նույն Արթուր Ղազինյանը, ինչ առաջին է իմ հարցազրույցում, ես կարծում եմ ընդհանրապես ոչ մի խնդիր չէին ունենա նրան ընտրելու հարցում, բայց մարդը 180 աստիճանով փոխել է իր դիրքորոշումը, կարելի ասել դրա հիմնավորումը ինքը անձամբ չի ներկայացնում։ Ասում եմ, որ նոր Երևան եկած հանգամանքները իմացել, նոր ինֆորմացիա է ստացել, այդ առումով փոխել է իր դիրքորոշումը։ Թող մեզ էլ ներկայացնի պարոն Ղազինյանը այդ նոր Երևան եկած հանգամանքները, թեև կարծում եմ այդ ամենը գալիս հանգում է հասարակ ռոպագանդիստական այսպես հոդվածների, նյութերի, բամբասանքների, հնարքների, որոնք տարածում են մի շարք վայ լրատվամիջոցների կողմից, եւ ցավ կապրեմ, եթե իմանամ պարոն Ղազինյանը իսկապես հավատում է դրանց։ Պարոն Ալեքսյան, նիստերի հետ կապված անընդհատ չընտրելով եւ պարոն Քոչարյանը նշեց, որ կոնսենսուս պետք է լինի, դուք ո՞նց եք տեսնում այդ կոնսենսուսը, երբ ընդդիմությունը չի ցանկանում նոր տեխնացու առաջադրել, իսկ դուք էլ չեք ցանկանում առաջադրված տեխնացուին ընտրել։ Դե տեսեք, մենք ընդդիմությանը շատ բաց առաջարկեցինք նոր տեխնացու բերել, այսինքն մենք չենք մերժում անդիմության այս հանձնաժողովի փոխնախագահ առաջադրելու իրավունքը, բնավ, բայց մենք ասում ենք, որ կոնկրետ այս տեխնացուին մենք ընտրել չենք պատրաստվում, ու նաև ունենք դրա սահմանադրական իրավունքը, որտեղ պատգամավորը պարտավոր է առաջնորդվել իր խղճով։ Իսկ նիստերի մյուս օրակարգային հարցերը չեն տոժում այս անընդհատ չընտրելու պրոցեսի արդյունքում։ Ոչ, որովհետև սա ընդամենը հավելյալ 15-20-30 րոպե է, այսինքն այս հարցի լուծված չլինելը բնավ չի արգելում անդրադառնալ այլ հարցերի։ Շնորհակալ եմ։ Ձեզ նույնպես։